Տիկին Ղազարյան, թերևս ամենակարճ հարցը տամ, դուք ինչպե՞ս եք վերաբերվում ընտրական տուրիզմին։ Ընտրական տուրիզմին բացառությամբ ես մի բան կասեմ պարզապես, պարոն Խաչատրյան, ես համարում եմ, որ մեր նման երկրների համար, ովքեր ունեն մեծ սփյուռք, բավականին, հաշվի առնելով արդեն այս ընտրությունների նախադեպը, դա բավականին վտանգավոր իրավիճակ կարող ենք ունենալ, երբ մարդիկ փաստացի չապրելով Հայաստանի Հանրապետությունում կարող են որոշել իմ, ձեր ու մեր երեխաների ապագան։ Ցավոք դեռ երեխաներ չունեմ, բայց մտածում եմ նաև մյուսների երեխաների համար, խնդրում եմ սա մեմ չսարքել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, եթե ես եմ ընտրում իշխանությունը եւ կրում եմ դրա հետևանքները, հետևաբար ես պետք է ընտրեմ իմ իշխանությունը եւ վերահսկողություն ինչ որտեղ էլ իրականացնեմ իշխանության բոլոր գործընթացների վերաբերյալ։ Արձագանք։ Աստված ձեզ երկար եւ շատ առողջ ու երջանիկ երեխաներ պարգևի։ 5 հատ։ Ինձ հետաքրքիր է, դուք ձեր այս կարծիքը առիթ ունեցել եք Նիկոլ Փաշինյանի հետ քննարկելու։ 20 թվականի փետրվարի 12-ին պատասխանելով Բաբկեն Թունյանի հարցին Նիկոլ Փաշինյանն ասում է. «Արտերկրից կգան մեր հայրենակիցները եւ մենք կունենանք տուրիզմի նոր տեսակ՝ ընտրական տուրիզմ»։ Հիմա, այ որ տենց մտահոգություններ ունեիք, ռիսկեր էիք տեսնում, ինձ հետաքրքիր է, Նիկոլ Փաշինյանի հետ առիթ եղել է քննարկել, այդ ոնց ա եղել, որ ինքը կարողացել է, այսինքն դուք կարողացել եք իրան համոզեք, որ ինքը սխալ է եղել, սխալ բաներ է ասել, եւ հիմա կառավարության ներկայացուցիչը գալիս է ձեր, ուրեմն, առաջարկությանը կողմ է քվեարկում։ Այդ պրոցեսը այդ ընթացքում կներկայացնեք, թե Նիկոլ Փաշինյանին ոնց համոզեցիք, որ ինքը սխալվել է։ Պարոն Խաչատրյան, մենք պատգամավորներով ենք առաջարկում այս փոփոխությունը եւ ցավում եմ, ես իրապես այդ արտահայտությունը չեմ հիշում։ Մի հատ կդիտարկեմ, կնայեմ ինչ արտահայտություն է, ինչի մասին է, գուցե կոնտեքստից կտրված է, հիմա չեմ կարող ասել, որովհետեւ ինքս չեմ լսել այդ, շատ լավ, թող Բաբկեն Թունյանը իր մասով ասի, բայց այնուամենայնիվ եկեք անկեղծ լինենք ու այս ամենին իրական աչքերով նայենք։ Արդյոք դուք խնդիր չեք տեսել այս ընտրություններում դրսից եկողների, ընտրողների եւ գնաց, լավ, լրատվականներում հեչ արտահայտություններ չեք լսել, ձեզ չեն անհանգստացրել։ Մի օր մենք չենք լինելու իշխանություն, ձեզ դա չի անհանգստացնում, որ մի օր դա ձեր դեմ կարող է պտտվել։ Դա շատ կարեւոր է ու խնդրում եմ պատասխանատու վերաբերվել, մենակ մեզանով չի սահմանափակվում իշխանություն ունենալ չունենալը։ Շնորհակալ եմ շատ։